Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ամեն անգամ Վեդի մտնելուց գլխավոր պողոտայով որ անցնում եմ, տղաների, Վեդի զոհված տղաների նկարներն են։ Արմանի, Գառնիկի, Դավիթի, Մաքսիմի, Սիսակի վերևից նայում են։ Վերևից երկու իմաստով, վստահ եմ նաև երկնքից էլ են նայում, թե այսօր ինչ է կատարվում իրենց երկրում, իրենց հերոսության 30-ից տարիներ հետո։ Ցավոք հիմա նայում էի, տղաների նկարները արդեն խոնացել են, քանի տարի չի փոխվել, չի թարմացվել։ Եվ ես վստահ եմ, դուք հասկանում եք, սիրելի ժողովուրդ, որ քանի այս ապիկարները, այս ապազգային տարրերն են իշխանության, այդ նկարները ոչ միայն չեն փոխվելու, այլ եթե հանկարծ սրանք շարունակեցին, այդ նկարներից հրաժարվելու են։ Ոնց որ հրաժարվում են այսօրվա մեր բոլոր հերոսական անցյալից, մեր ձեռքբերումներից, երբ որ հայտարարում են Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ էր։ Մի ուրիշ տեղ ասել եմ, ճակատագրական սխալը սրա ծնվելն էր և նայեք, ժողովուրդ ջան, ամբողջ հանրապետությունը հիմա լցված է դրա սղալած ականջները փոքրացրած, կեղծ ժպիտը դեմքին նկարներով, որ ինքը ոտից գլուխ կեղծ է, կարծում եմ բոլորս համոզվել ենք։ Բայց սրտիկների մասին ասեմ։ Ամեն տեղ, ամեն առավոտ, ամեն պատին, ամեն ցուցանակին սրտիկ, սրտիկ, ես ձեզ սիրում եմ։ Սուտ է ասում, ժողովուրդ ջան։ Մեր ժողովուրդը ցանկացած ժողովուրդ երկու իրար արժանի մասերից է, չէ՞, կանայք և տղամարդիկ։ Այն մյուսներին չհաշված, որ համեն են, համեն են։ Դուք պատկերացրեք, մի տղամարդ նորմալ կնոջը ամեն օր սրտիկ ցույց տա, այդ կինը ի՞նչ կմտածի։ Կմտածի, սա ղզիկ է, չէ՞։ Հիմա մտածեք, թե ի վերջո կանանց է ցույց տալի և տղամարդկանց, չէ՞, սրտիկները։ Պատկերացրեք տղամարդուն ամեն օր, մի տղամարդ ամեն օր մի տղամարդու սրտիկ ցույց տա։ Ի՞նչ կմտածի այդ տղամարդը։ Կմտածի, սա այն բաներից է, չէ՞։ Էս մարդը ոտից գլուխ կեղծ է։ Էս մարդը ամեն օր որ ասում է, ես ձեզ սիրում եմ, սուտ է ասում, ժողովուրդ ջան, ինքը ատում է։ Ինքը ատում է այս ժողովրդին։ Ինքը այս ժողովրդի լավագույն բոլոր հատկությունները, դրական կողմերը վտանգած, դրա վրա հարձակված, լավ բան ասաց երկու օր առաջ մեր նախագահը, ասեց նա ոչ թե վախենում է, ով որ իրան կզացրել է, այլ ով որ իր առաջ չի կզել։ Մի վախեցեք, ժողովուրդ ջան, ամեն ինչով, ուժային կառույցներով, չգիտեմ, քննչականներով, իրանց պաշտոնյաներով փորձում են ձեզ վախացնել, ասել, որ կբռնենք, իմանալու ենք ոնց եք քվեարկում։ Ժողովուրդ ջան, վախկոտից վախենալը ամոթ է։ Սա ամենավախկոտ մարդն է իմ ճանաչած։ Փաստերով կարող եմ ասել, բայց դրա տեղը չի։ Վստահ եղեք, սրանք ապագա չունեն։ Սրանք այնքան ավերմունք են բերել մեր ժողովրդի գլխին, մեր պետության գլխին, որ ուղղակի պիտի ռադ անենք սրանց։ Ես մի բան գիտեմ, մեր ժողովուրդը արժանի է շատ ավելի ուժեղ, կազմակերպված, ուրիշ պետությունների ղեկավարների կողքին հավասար-հավասարի պես կանգնող ղեկավարի, ոչ թե մեր հակառակորդների, մեր թշնամիների դեմ կռացած նրանց բոլոր պահանջները կատարողի։ Դուք ի՞նչ է, ուզում եք, որ վաղը մյուս օրը այս շրջանի բոլոր գյուղերի անունները նորից դառնան թուրքական անուններ։ Դուք ուզում եք, որ նա իր խոստումը Ալիևին տված վաղը իրականացնի։ Մի անգամ պետք չի ասում է, երբ որ ձիգ կանգնում ես, ոչ մեկը ռիսկ չի անում խփել, բայց թե խփում են, կռանում ես, փախնում ես, էլի են խփելու։ Հիմա պինդ տղամարդավարի կանգնելու ժամանակն է, եւ ես հավատում եմ եւ մեր տղամարդկանց, եւ մեր կանանց այստեղ շատ ներկա, որ ամսի 7-ին Մենք սրանց հեռացնելու ենք։ Ուրեմն ընտրում ենք Հայաստանը։ Շնորհակալ եմ։